Եկեղեցու իբր բարենորոգման պլան է մշակել Փաշինյանը։ Արդյոք ի՞նքն է այն մարդը, որը դրանով զբաղվելու իրավունք ունի։ Եկեղեցին եղել է սրբություն, դարեդարով եկել է հայ եկեղեցին, քրիստոնյա ազգ ենք, առաջի ազգն ենք եկել աշխարհում։ Իսկ հիմա ուզում է կառավարության հետ կապվի, նրա բյուջեն խառնի, որ իր պարտքերը կարողանա տա։ Ինչ արել։ 7 միլիոնի փոխարեն 14։ Այսքան պարգևավճարները տվեց։ Ինքը էլ անելու բան չունի, մենակ դրանից է բռնվել, էլ անելու բան չունի, արդեն իրան կողքից են ասեմ, թե իր ուղեղն է արդեն, չգիտեմ։ Դա ինքը այդքան ոչ մեկն էլ այդ իրավունքը չունի, հա թողը բաներ կա, թող ապացուցի անի։ Բայց էլ անելու, մյուս էլի մեր Հայաստանում էլ պրոբլեմ չկա, մենակ մնաց եկեղեցին, էլ պրոբլեմ չկա։ Հլա նայ, քանի հոգի են, հեն, հիմի Կիրովականում ենք, նայում ենք, ման ենք գալի։ Սաղ պրոբլեմ, հլա մի հատ ծիծաղող մարդ ցույց տվեք ինձ ստեղ։ Չէ, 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 բացարձակ։ Իրավունք չունեն միջամտելու։ Ամեն ղեկավար թող իր գործով զբաղվի։ Կաթողիկոսը իր գործով, երկրի ղեկավարը իր գործով։ Ազգի ամենանվիրյալ մարդը եղել են կրոնավոր մարդիկ ու պայքարել են, որպեսզի միացնեն ազգի տարբեր իշխանականներին մեկ կրոնի տակ։ Վարչապետը այն մարդն է, որ իրավունք ունի կաթողիկոս փոխի, կաթողիկոս ընտրի։ Իհարկե ոչ։ Հայաստանի օրենքով պետությունը իրավունք չունի խառնվել եկեղեցու գործերին։ Եկեղեցին ինքն իրեն պիտի որոշի, թե ինչ անի իրա ղեկավարի հետ, ինչպես ընտրի։ Ըստ իմ իմացածի, եկեղեցու կաթողիկոսը ընտրվել է ցմահ։ Դրա համար էլ պետության ղեկավարը իրավունք չունի խառնվելու եկեղեցու գործերի հետ։ Չէ, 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 չէ։ Կաթողիկոսը թող իր կոլեգաները փոխեն։ Մենք ինչ գործ ունենք կաթողիկան ղեկավարությունը, ինչ գործ ունի, նա թող իր քաղաքականությունը վարի։ Շատ սխալ, շատ սխալ, իրավունք չունի բացարձակ։ Բացարձակ իրավունք չունի։ Մենք քրիստոնեությանը 301 թվին քրիստոնեություն ենք ընդունել, եկեղեցին ա մեզ պահել։ Եկեղեցու շնորհիվ ենք, որ մենք հասել ենք այս աստիճանի։ Հիմա ներկա մոմենտին, որ մենք կանք։ Եկեղեցու շուրջն են համախմբել մարդիկ։ Ինչ գործ ունի եկեղեցու հետ։ Ինքը ընդհանրապես ոչ մի իրավունք չունի, ոչ մի իրավունք չունի եկեղեցու հանդեպ։ Ինքը որովհետև սատանայի կամակատարն է, հետևաբար ինքը մեր Սուրբ Եկեղեցու, Սուրբ Երրորդությանը կպնելու իրավունք չունի։ Վայ նրան, ով որ անարդարացի կերպով կկպնի։ Վայ նրան, որովհետև գրված է, ամեն մեղք կներվի, բայց այն մեղքը, որ կպնում է Սուրբ Հոգուն, դա չի ներվելու։ Ոչ մի իրավունք չունի։ Նա եկեղեցու հետ ինչ գործ ունի։ Մարդը իր համար, նա իր համար։ Այն հին գրքերից էլ գրած է, որ եկեղեցին առանցին է, պետությունից կապակ բան չունի, ոչ թե պետություն, ասա ղեկավարության։ Նա իրանցին, բայց մի մտել է, այդ մարդկանց բանտարկեց, հանեց, ինչ հիմա չեմ հասկանում։ Չունի, բայց անում է, չունի, բայց անում է, իրանց ձեռքին է։ Կաթողիկոսը մեր հայոց ազգի, մեր սրբազնագույն կաթողիկոսն է։ Ես առաքելական Սուրբ Եկեղեցու հետևորդ եմ ու սիրեմ մեր կաթողիկոսին, մեր առաքելական Սուրբ Եկեղեցին, կատեմ աղանդավորներին։ Բայց ինքը իրավունք ունի կաթողիկոս։ Ոչ, կաթողիկոսը մեր սրբության սրբոցն է, մեր հայ ազգի 10 միլիոն ենք, թե 20 ենք, թե 100 ենք, մեր ազգի ներկայացուցիչն է ինքը, մեր քրիստոնեության սիմվոլն է ինքը։ Ինքը կարա իրա նախարարներուն փոխի։ Ոչ, կաթողիկոսը վերևի Աստվածն է փոխում, աղջիկ ջան։ Մենք բոլորս հույսներս Աստծու վրին ենք դրել, ցավը տա։